Թոթովանքը, առաջի քայլը, առաջի դասարանը եւ հետո արդեն կլինեն հաջորդները։ Մեզ համար այսօրվա մեր առաջի կարևոր հաջորդ, ոչ թե առաջի կարևոր իրադարձություններից մեկը առաջի դասարանը հաջողությամբ ավարտելն է։ Շատ շնորհակալություն Տիկին Անահիտ ձեր թափած աշխատանքի քոչանքերի համար։ Ողջունում եմ այսօրվա ձեր հանդեսին։ Շնորհակալություն եմ հայտնում այն գեղեցիկ բառերը, որ դուք ասացիք։ Ապրեք գեղեցիկ հայերենով խոսելու համար, մեր մայրենին գնահատելու համար, հայրենասիրության դաստիարակված լինելու համար։